Կուրսված ճակատագրեր 2004 թվականի մայիսի 30-ին Վարդենի Սուման հետանում է 16-ամյա Սյուզաննա Սարգսյանը։ 8 օր անց նրա դին հայտնաբերվում է Մազութի հորում։ Նրա սպանության մեջ իրավապահները մեղադրանք են առաջադրում աղջկա համադասարանցու Արևիկ Նալբանդյանի ծնողների նկատմամբ։ Հայրը Բագրատ Նալբանդյանը դատապարտվում է 10, իսկ մայրը Նարինե Նալբանդյանը 14 տարվա ազատազրկման։ 2004 թվականի մայիսի 30-ին տանից անհայտացել է, այսինքն դուրս է եկել եւ այլևս տուն չվերադարձել Վարդենիս քաղաքի բնակչուհի Սյուզաննա Սարգսյանը 16-ամյա աղջկա անհայտանալու փաստի հետ կապված սկսվել է որոնողական աշխատանքներ։ Սյուզաննան քրոջս Արևիկ Նալբանդյանի դա համադասարանից ընկերուհի են եղել։ Այդ աղջկա կորել մի օր առաջ, ամսի 30-31-ին, ամսի 1-ին ես եղել եմ Անտարում ընկերներիս հետ։ Տեղերք է գյուղից եկան Անտար եւ ասեցին, որ աղջիկա կորե, աղջիկ են փախցրել, ու տեց հետաքրքրվում ենք ով են, ինչ են, ով փախցրել, դե որ ասեցին Սյուզաննա, ես էլ քրոջս ենք համադասընցին էի, ճանաչում էի։ Վերադարձա տուն, միլիցեք ամբողջ այդ թաղամասը մանային գալի, հարց փորձ էին անում, տեսել եք, չեք տեսել ով ա տեսել։ Հաջորդ օրը նոր իրա հերն ու մերն քուրեն եկել են հարցրելու մեզ։ Նրան է ասեցին Սյուզին ձեր տունն ա, Արևիկի հետ ասեցի չէ երեխեք ջան, բայ Երևանից չկա, աղջկա համադասընցիների գրքից էին օգտվում, գնում գալիս էր մետում, բայց ամսի 24-ից մենք չենք տեսել այդ երեխուն։ Վերջի զանգին գնացի իրան ծնողական ժողովին, քուրն էր եկել։ Այդ օր եմ տեսել մայիսի 24-ին 2004 թվականին։ Այդ Սյուզին չենք տեսել։ Հա մեկ-մեկը մի բան խոսում էին, թե կարմիր նիվայով են փախստը, հարևանությունը ավակվում էր։ Էսին մի խոսքով փախցրել են։ Ամսի 30-ին գնացել է իր քրոջ տուն ու ճանապարից հետ դառնալու կենտրոնական ճանապարհը էլի, այդտեղից աղջկան գողացել են կարմիր նիվայով։ Գորացել է ինձ տարան, գյուղը բոլորներ իրան ճանաչում են։ Իրականց մարդասպաններ եղել են սկզբից, Փեսեն, Շուզի, Մեռնողի քրոջ ամուսինը, Արմեն անունը, Չոշեի ավոյ տղեն։ Սեկա խաղացել տարվե, ասել են քոքենու վրեն։ Դե դրանից հետո էլ իր շրջապատն արդ նախկին ոստիկանապետ Վիկտոր Հակոբյանի մեծ տղեն Արամիկը, հիմա ինքը ոստիկան աշխատում, ճանապարհային տրանսպորտի ոստիկան, Արամն ահել է։ Երրորդ անձնավորությունը առաջվա Վարդենիսի պասպորտ սեղանի Հովանիսյան Սոս, այդ աղջկա քերու կնոջ ախպերն է, այդ աղջիկը 10 օր ձեռից ծեր ընկավ, 9-րդ գիշերը վերել են մեր այդ կացայատուն, կար չբանացրած էլի, արդեն մազութանել վաճառել էին, եթե դենց մնացել էր, քցել էին այդպես։ Անցավ 10-րդ օր, բոլորս տուն էինք, առավոտյան ժամը 9 էր, ես լավ հիշում եմ, քնից նոր արթնացել էի, միլիցեքը եկան մեր այդ, դե որ մենք արեստավոր մարդիկ էինք, դարբին կա արմատուրա, երկա լապատ կա, բա ամեն ինչ, օրս ասեցին ակրա տարիք մի հատ լապատ կա, արմատուրա բեր, մի հատ բան ենք նայում։ Պապան վերցրեց սրանց հետ, միլիցեք հետ գնացին Մազութի հորի մոտ, դե որ շուխուր են գել էր կապուչորերով աղջիկա կորել, պապաս որ լապատ կեն, ասում են մցրու այդ փոսնել դունայի, մցնում է աղջիկը, հենց մի անգամից դիակը ֆռումա ու կապուչորա տեսնում, դե բնականաբար ինքն ասում է, որ ես գտա, ասում են ինչ գտար, ասում է դիակ գտա։ Ոստիկանության բաժինը ամբողջ տարածքը ստիր հայտարարության ստուգել է հունիսի 8-ին, առավոտյան Սյուզաննա Սարգսյանի դին հանում են այդ հորից։ Իհարկե ամբողջ Վարդենիսը զարմանում է, որ օրը շարունակ կարելի էր ստուգել այդ հորը եւ ասենք այդ հորը որևէ ասենք դիակ կամ որևէ մեկին չհայտնաբերել, բայց հետո Վարդենիսում արձանագրվեց այդ փաստը, որ 10 օր անց աղջկա դիակը հայտնաբերվեց հորից։ Մոտ 100 մետր հեռավորության վրա գտնվում էր Բագրատ եւ Նարինե Նալբանդյանների տունը։ Բագրատ Նալբանդյանը եւ Նարինե Նալբանդյանը հանդիսանում են ամուսիններ, հանդիսանում են նաեւ Արևիկ Նալբանդյանի ծնողները, իսկ Արևիկ Նալբանդյանը հանդիսանում է Սյուզաննա Սարգսյանի դասընկերուհին։ Պապան եկավ տուն վախեցած, այդպես գույնը փոխած, կարմրած, պատմեց մեզ, անցավ կեսը ժամ, Մելիքյան Կարինը եկավ վեր տուն, ասաց Բագրատ ջան, Միլպետը քեզ կանչում է, մի հատ արի գնանք բաժին, տեսնենք ինչ ես տեսել, ոնց ես տեսել։ Պապան գնաց, անցավ մի 3-4 ժամ, աղջկան հանեցին, տարան, սաղ գյուղը ավակվել էր տեղ։ Իհարկե չգիտեմ, թե առաջի իսկ կասկածը ինչու
հատկապես ալբանդյանների վրա սևեռվեց, նո գուցե եւ հորին բավականին մոտիկություն կար, 100 մետր տարածք կար հորից միջև ալբանդյանների տուն, սակայն ես դրանով այդքան չեմ պայմանավորում այդ հանգամանքը, որքանով որ Բագրատ Նալբանդյան, ասենք այն ժամանակ խմելու նկատմամբ հակում ուներ, հասարակության մեջ մի քիչ ավելի, ասենք հաշմանդամարտ էր, իրեն ավելի ոչ լավ էր պահում, այսպես ասեմ, աղմկոտ ընտանիք էին ըստեյության եւ կարծում եմ, որ բաժինը այս բոլոր հաշվարկները արել է եւ գտել, որ եթե սպանությունը պետք է կործկվի, ուրեմն ավելի հարմար է, որ Նալբանդյանը դրա համար որպես քաղության նոխաս բաժին տարվի եւ պատասխանատվության ենթարկվի։ Իհարկե, որևէ մեկի մտքով, այդ թվում նաեւ տան անդամների մտքով չի անցել, որ սպանության մեղադրանքը պետք է սարքվի նրանց շուրջը, նրանց անվան շուրջը։ Մամաս ասած, կարող է լտես գնա տես պապատքի ուշացավ, ամես իգարի չէր վերս հետը։ Վերցրու գնա ամել որը թե վեր կալ արի։ Հիվան մարդ է, երկրորդ սարքի հաշմանդամ է։ Տանից էլա դուրս Մելիքյան Կարենը ավտոյով կանգնա։ Մելիքյան Կարենը քրյականեր, միլիցա, ասի գնում են պապայի մոտ, տարար ինչ եղավ, քի այսքան ուշացրիր, վերնեստի նստի, ես էլ քո հետ գալիս եմ, ասի լավ քել է գնացինք, խապես նստեցես ավտո, դուրս եկանք փողոց, ինքը քշեց միլիցաներից հակառակ ուղղություն, ասի միլիցաները էին կողմնա, վեճե բենզին լցնենք, նոր հետ կգնա, բենզինը լցրինք, ասի լավ դու գնացիք, ես կգամ, վեճե լավ, արի արի, ջոկեց էսի հետս կոպիտա խոսում, հա ձեռներս բոլորս գցեց իրա մեքենան, տարավ մարտունի, նստեց իրեն սենյակ ու 5-6 միլիցա, է, հելը պատմի ոնց սպանիր, ասում եմ ով, ինչի համար եք բերե, ես գլխի չեմ, իրանք ինչ են ուզում ինձ ասեն, Մելիքյան Կարենը մտավ, վկեզ ինչ են ասում, ասի վերել ես, ինձ ասում են ոնց է սպանը, բելավ ես հիվա դուրս կգամ, կգան քեզ քննեն, կպատասխանես, կպրսնի կգնա, ասի հա, մի խոսքով, մտան սկսին ծեծել, ու չեն ասում, խիեն ծեծում, ծեծին վերջացրին, նորից Կարենը եկավ Մելիքյան, բե ու քեզ բան չեն ասել, բայց տեսնում ասենք ես լացած, ուրած, կարմրած դեմքս, ասում եմ Մելիքյան, ինձ ծեծում են, ասա թող չծեցեին, իբր ինձ մոտ մարդ է, իմ գյուղացի է, ով ինքը ելնում դուրս ասում էր ինձ ծեծում էին, ծոված արավ պահին բաժին, մի օր մնացի մարդունի, ասի լավ ինչ եք ուզում դու ինձանի, բե հիմա կասեն, տարան մի սենյակ, իբր թուղթ դերին դեմես ես գրեմ, բե հիմա ինչ ասում ենք այդ գրի, ոնց սպանիր, ախ վեր ասում, ես չեմ սպանել, պարոն ռուստիկան, ասումա դե հիմա կգրես մեր ուզածով, կգրես այն, որ աղջիկը եղել ա քո ընկերուհին, դու փախցրել ես, չես կարացե պահես, վախեցել ես, սպանել ես օրը, թե տարեք գցել եք մազութի օրը, ասում եմ էտես բան չկա, մի խոսքով իրանք իրանց նասին, ես իմես ես խաբար չեմ, անցավ երկրորդ օր, առավոտ ժամը 6-ին, Վիտյա Հակոբյանը եկավ Վարդենիսի միլպետին, եկավ ինձ իր մեքենայով բերեց բաժին Վարդենիսի, ու ճանապարհին խոսում ենք, ասում ա կարող, երը տասում ա, որ ես ու տեղես ենք սպանել աղջկան, ասում եմ Հակոբյան, տես բան չկա, չի կարա լինի, ասի եթե տանես ես իմ հորը տենամ, ինքը տես բան ասի, ես կվերցնեմ իմ վրա, մենակ հորս տենամ, դե որ ինձ ծեցի, իմ մտքով ամեն ինչ անցա, որ հորս տարել են 4 ժամ չկա ու արդեն 2 օր ա, ոչ նմանից խաբար չեմ, բերես բաժին, քննին այդ օր ես որտեղ եմ եղել, ուր եմ եղել, ես գրում եմ, որ ես անտառ եմ եղել, ես ինչ օր, ես ինչ ժամին, իմ հետ ովքեր են եղել, ասի դե Հակոբյան, տար հիմա ես ուզում եմ հորս տենամ, բայց դու հիմա դուրս կգաս ու տուն կգնաս, երբ կանչեն կգա, ասի եղավ, միլիցաներից դուրս եմ եկել, տուն եմ գնացել, մտնեմ մեր տուն, տեսնեմ ինչ, սաղ, տակն ու վրա արած, ոչ մերս ա տուն, ոչ քուրես, ոչ պապաս, ոչ աղբերես, տունը մարդ չկա, մենակ մելից եք են, այդ օրը մորս էին տարել պահե և քրոջս, դերը հաջորդ օրը մամային քրոջս բաց թողի, իրանց էլի ասել էին, որ պետք ա նարինե, գրեք, որ դուք եք արել, դեմի օրը նուրբ էին վարվել, դրանից հետո մենք սկսինք բողոքներ, բողոքներ ինչի համար, որ ինձ ծեծել են, մեր ես գրում էր նամակներ, դե ոչ փաստաբան ունեի, ոչ հասկանում ենք էդ ինչ բանա, մենք միլիցա չենք ընդհանրապես, որ հասկանանք, թե ոնց կարելի է պաշտպանվել. Երբ Բագրատ Նալբանդյանին բաժին են տարել, որևէ մեկը չի մտածել, որ այս սպանության համար հատկապես Բագրատ Նալբանդյանը պատասխան կտա, սակայն արդեն առաջից իլերը ապացույցների ձեռքբերման հարցում նախաքննական մարմինը ստեղծել էր, աղջկա վզին փաթաթել էին լար, և այդ լարը ըստ նախաքննական մարմնի հայտարարության այդ լարի մի մասը գտնվում էր իբր թե Նալբանդյանների օժանդակ կառույցում, մենք ձիպայտողներ ենք, մեր հայաթը կա ամեն ինչ, ճոպան, պարան, երկաթի բոլոր տեսակներ, ասենք այդ ամենը, որ
կարան գտնեն մեր այաթում, այդ ժամանակ գտել են պրովոտ։ Աղջկավս իմ փաթաթված լարը եւ օժանդակ կարույցում գտնվող լարը կազմում են մեկ միասնություն։ Ասենք ոչ պատահական էր էս ապացույցի ստեղծումը։ Բագրատ Նալբանդյանին ամիս շարունակ պահել են ոստիկանությունում։ Նալբանդյանին ծեծել են, խոշտանգել են։ Նալբանդյանը ինձ բազմիցս պատմել է եւ նաեւ դատանում է այդ մասին բոլորի ներկայությամբ պատմել, որ իրեն խոշտանգել են, այնուհետև վրանջուր են լցրել, ուշքի բերել, նորից ծեծել, ոստիկանությունում պահելու իրավական հիմքը ըստ գործում հետագայում հայտնաբերված փաստաթղթերի, իբր նա զազրախոսել է ոստիկաններին, աբսուրդ որոշում, եւ դրանով նրանք ուղղակի ցանկացել են, որ ոստիկանությունում Բագրատին պահեն, ծեծեն եւ այդ սպանությունը Բագրատը վերցնի իր վրա։ Սակայն պիտի ասել, որ քաջաբար դիմադրել է Բագրատը այդ սպանությունն իր վրա վերցնելու նախաքննական մարմնի, ասենք, այդ պնդումներին, եւ մոտ 1 ամիս նա իսկապես ենթարկվելու խոշտանգման չի վերցրել այդպիսի սպանություն։ Դատախազը ինքն չէր ուզում, որ այդ գործը բացվեր։ Բագրատին, որ բռնեցի, շատ խնդրեցի, ասի, ի՞նչ կլինի, գոնե իմանամ, կենթանի ամուսինը թե չէ։ Ես անընդհատ հետաքրքրվեցի, գնացի Վիտյայի հետ կռվաս, ինչիա քո տղեն տարե։ Վիտյան էլ ինձ ասում է, ինչ իմ տղեն ինչ ուզակ են, այդ է իմ հետ հակասվեց, ասեցի, ինչի դու, բա ես պետ եմ, ինչ ուզեմ կանեմ, Վարդենիսի պետն էր 2004 թվին, Ստալիննա, Ստալինից բեթարն է էդի, Աստված թող պատժի էս մեռնողի հորեն, Աղաբեկ Սարգսյանին, որ դրեց իր երեխու արունը ծախեց, հարամն էդ կերածն, էս աղջկա տատին վերցրեց, ասեց, Նարնե ջան, մեռնողի մորական տատին էլի, ասեց, եթե բացվի կլնենք խայտառակ, բա ինչ են եմ ասի, ամուսինս են մնա բերթերում ու չի մանանք, ասում էր էս գործը, բա հոչ բացվի, կարող է տանեն մի փեսի նստացնեն, փեսեն էլ Արմեննա, Բելայի ամուսինը, դե եթե բացվեր, Բելան էլ մներ ամտեր, իրանք են կնեն խայտառակ։ Ես ասեմ, որ Նարինե Նալբանդյանը ոստիկանության բաժնի պետին ուղղակի հայտարարել էր, որ այդ սպանության մեջ իր որդու մասնակցությունը կա, միայն նրան չի մեղադրել, Նարինե Նալբանդյանը բազմաթիվ մարդկանց անուններ է տվել, այդ թվում դատախազի տեղակալի, թե դատախազի նաև որդու անուններ տալիս, եւ պիտի ասեմ, որ դա նաև, ես չգիտեմ ինչքան հիմնավոր է, բայց նաև անհիմք չէ, որովհետեւ գործով վկա կար, որ ով պնդում էր, որ նիվ ավտոմեքենայով այդ աղջկան նստացրել եւ տարել են, այդ վկան ես չգիտեմ հիմա կենթանի է թե կենթանի չէ, բայց այդ տղան մի քիչ առողջական խնդիրներ ուներ եւ նրա տված փաստական տվյալները փորձեցին անընդունելի ճանաչել միայն այն հանգամանքով, որ մի քիչ առողջ տղա էր, բայց ես չեմ կարծում, որ նա որևէ փաստաղավաղում էր, գտնում եմ, որ նա այնքան անառողջ չի եղել, որ չտարբերակի էր այն հանգամանքները, որոնք նկարագրել էր։ Մոտ մի ամիս գնում գալիս էինք պապային, հաց էինք տանում մեր բաժին, ընդհանրապես ոչ տեսակցություն, ես հաց ջուր տարել եմ, իրան ոչ մի բան չէին տվել, կա ցիգարետ, ոչ մի բան, որպես մի ամիս պահել են բետոնի վրա, Բաղդասարյան Ֆեդիկը զանգեց մեր տուն, դատախազներ, բա Նարինե, արի Բագրատին Նալբանդյանին վերցրու, տուն գնա, բաց ենք թողում, մենք էլ ուրախացանք, մեր ու տղա ելել են, գնացել ենք միլիցաներ, ելանք երկրորդ դարք ու այդ պահին միլիցաները կեսեք ինձ փաթաթվան տարան են կողմ, մորս մի կողմից Սերգե Մանուկյանը, մորս փաթաթվավ ու հրելով տարավ մի սենյակի վրա, տարան մի սենյակ ու ինձ բրդելով անինքցին դուրս միլիցաներից, այդ ժամանակ ես վազակ հեռուս տուն, ես հասկացա, որ ինչ-որ մի բան են չի, թե խի պետքա զորով ինձ դուրս գցեին, մորս խի զորով տարան սենյակ, ու դե մորս սկսել էին ծեծել, հենց այդ պահից մամայից ծեծել էին, քրոջս տարան արևիկին, 16 տարեկան, հենց այդ օր երկու կամերային տարեկցի իրար կողքողի, իմ համար ասենք ամենասարսափելին Նարինե Նալբանդյանի աղջկա Արևիկ Նալբանդյանի պատմածներ, երբ պատմում էին, որ Արևիկ Նալբանդյանին այնպիսի մի սենյակ են գցել և գիշերը պահել, որ կրիսներն են վխտացել ընդեղ, Նարինեն պատմում է, որ Արևիկը լացում էր, ձայն էր տալիս, որ իրեն օգնի մայրը, սակայն որևէ մեկը չի կարողացել այդ օգնությունն ապահովել, որտեվ բաժնում սառնասրտորեն շարունակել են ապացույցներ սարքել և ամեն ինչ արել են, որպեսի մարդիկ հարկադրված լինեն այդ սպանությունը ընդունելու։ Աստված ջանես, ինչ ենք ապել։ Դուք չեք պատկերացնում, մենք ինչ տեսի ջարդի ենք ենթարկվել, Արևիկի զգախնալսման տեղ պահել են
2 օր առանց հացիչերի։ Ամեն անգամ ես որ պատմում եմ, տես մարդ չկա, որ ես չպատմեմ ու չլացեմ։ Ու այդ 6 օր ինձ աղջկա սպառնացին, այդքան տեսից հետո ինձ ծեցում են, ասում են՝ «Դի այս գործը փակվի ձեր վրեք»։ Ասեմ՝ «Ինչի՞, քո տղեն տանի»։ Ես պատասխան տամ, հետո որ վախեցրեց աղջկովս, բայց բերեմ արևիկին առաջ, դե 5 միլիցա հարթած, ինչ ասես գնենք շապասկու բուտուրգեն բերենք, այլանդակ ձևերով, մի խոսքով, սա գերեր են, մեռա ես բողոքելով, նար չկա։ Ասի իմ երեխեքին բան մի ասեք, ես կգրեմ, ինչ կուզեք գրեմ, մենակ երեխեքի ձեր չտեք, էտ ահել է։ Նարն են այդ ամեն ինչը տեսնելով, ու առաջի օրը, որ ինձ տարանցեցին, այդ ամեն ինչը իմանալով, ու վարցրել էին, որ Դավիթին, Արևիկին, Կարոյին, երեխեքից Սաղիթ կբռնենք, մի բան կանենք, մորս շատ փիս էին ծեցե, ու ասենք մինչև հիմա իրա ոտքերը հիվանդ, կարամանները տան Վանիկը, Մելիքյան Կարենը, Վիցի Հակոբյանը, Միրպետը, անձամբ ինքն իրա սենյակի մեջն էլ ծեցել, մորս։ Նարին Նալբանդյանին ասում են, որ Բագրատ Նալբանդյանին պիտի համոզես, ասես, որ Արևիկի վրա կդրվի ես սպանության մեղադրանքը, Բագրատ պիտի ընդունի, Բագրատը տարբերակ չունի։ Նարին Նալբանդյանը լացու փոսով Բագրատ Նալբանդյանին բաժնում, առանձին համոզում, խնդրում, աղաչում, ասում, դու պիտի ընդունես այդ սպանությունը, որովհետև Արևիկին կպահեն և գոնե երեխեքը ազատվեն այս պատմության մեջից։ Պապաս ասում, չեն վերցնի, էդի հայտարարությունը, մենք չենք արել, ոնց վերցնենք։ Մամաս հորս համոզելով, որ երեխեքին մեր աչքի առաջ կբրդեն, Արևիկին ինչ ասես, արել են իմ աչքի առաջ, ծեծե, ճարխշուր, մի խոսքով, շատ բաներ։ Վերջ հորս համոզում է, որ արի ստորագրենք, որ մենք ենք արել։ Մեզ 3 քուր աղբոր խաթեր, այդ սպանությունը ստորագրել են, որ մենք ենք։ Նարին Նալբանդյանը բաժնի օժանդակությամբ և օգնությամբ հաստական հանգամանքներ է շարադրում, բոլորով մասնակցում են այդ ցուցմունքի ձևակերպմանը, որտեղ ինքն Նալբանդյանը դե բնական է, եթե ոչինչ չի արել, ինչպես կարող է գործիրական հանգամանքներ շարադրել, սկսում են հորինել, շախկապել, ամրացնել իրար, կապեր տալ եւ այլն։ Նարինե Նալբանդյանին, Բագրատ Նալբանդյանին, Արևիկ Նալբանդյանին երեքին էլ նույն մեղադրանքի շրջանակում են տարել, թե իբր թե դուք նախնական համաձայնությամբ միասին սպանել եք Սյուզանա Սարգսյանին, եւ որ քրեական գործ ուսումնասիրում եք, առաջինից մինչեւ երրորդ հատորը նվիրված ա եղել երեխաներին հարցաքննելու, Վարդենիսի դպրոցում հարցաքննություն է տարվել 16-ամյա երեխաներին, բոլորին գրեթե առանց մանկավարժի և առանց օրինական ներկայացուցիչների հարցաքննել են և փորձել են արհեստական շարժառից ստեղծել, թե իբր հանգուցյալ Սյուզանա Սարգսյանը և Արևիկ Նալբանդյանը այնքան վատ հարաբերություն են ունեցել, որ նրանց ծնողները կարող էին հաշվի առնել տեսնել Սյուզանա Սարգսյանին, և փորձել են արհեստական շարժառից ստեղծել, թե այդ լարված հարաբերությունները բերել են Նարինե Նալբանդյանի և Բագրատ Նալբանդյանի կողմից Սյուզանա Սարգսյանի սպանելուն։ Կամովին Սյուզանա Սարգսյանը իբր եկել է, բանավեճ է տեղի ունեցել Նարինե Նալբանդյանի և Սյուզանա Սարգսյանի միջև, և բանն ավարտվել է նրանով, որ Նարինե Նալբանդյանը հարվածել է Սյուզանա Սարգսյանի քթին, այնուհետև գլխին, ջերմուկի շշով, և նրան մահվան հասցրել։ Այսպիսի մեղադրանք առաջադրվեց, ձևակերպումն այսպիսին էր։ Ջերմուկի շշը, թե որտեղից է, այդ եկ է։ Նարինե Նալբանդյանը նստած կլինի Վիցի Հակոբյան դեմ, ասում են՝ «Լավ, հիմա Բագրատն էլ համաձայն, գրի, որ մենք ենք սպանել, համաձայն ենք, գրում ենք»։ Վիցի Հակոբյանը արդեն դե թղթերը գրած է լինում, թե ոնց ոնց, հազար տեսակի։ Նարինեն ասում է՝ «Հակոբյան, ինչով եմ խփել, լավ է աղջկան»։ Սեղանին Հակոբյանի դրված կնի ջերմուկի շիշ, Նարինեն կնայի ջերմուկի շշին։ «Ես շշով եմ խփել»։ «Ես հա ջերմուկի շշով կլնի»։ Դեմից ասում է՝ «Չէ», հետո ասում է՝ «Հա»։ Գրենք ջերմուկի շիշ, հենց տենց է եղելա ջերմուկի շշի պատմությունը, սա օրինաց, միլիցեքը եկան մեր տուն, իմ քրոջը տարան մեր սենյակ, փակեցին սենյակում, ու Նարինեին տարան նկարը անման, մենք չգիտենք, որ նկարը անում են անում, ասինք դե հետաքրքիր է, ինչ են անում, ի՞նչ մեզ փակի տակ բերին, ու մենք թաքուն սենյակից դուրս ենք եկել, ուխնյային պատուհան կար դեպի տան մեջից, ու մենք էն ենք լսերն տեսել մեր աչքով, որ մորես մերս ասում է՝ «Հակոբյան, ինչ կլնի, ասա, էլ ինչ ասեմ նկարես»։ Կասկածյալ Նարինե Նալբանդյանի ցուցմունքները տեղում ստուգելու նպատակով կազմակերպել է քննչական գործողություն, որը տեսաձայնագրվում է։ Դու համաձայն ես նրան։ Միլպետը Վիցի Հակոբյանը և Սիմոյանը նկարում էին, ու մորս ասելով, որ «Հա, ասա, արի ավելի ճիշտ կլնի, այս դարակից ես անել շիշը, սենց անեցիր, նենց խփեցիր»։ Ու պաուզա են տալի, խոսում են, թե հետո ինչ անեն։ Մասին
Bu et kasetlere bajanetsin vartenisi meç, որից մի հատ էլ ես ունեմ, որ իբր մոնտաժին, որ իբր հավատան ժողովրդը, ահա Նարինեն իրոքից խոստովանել է իր աստան մեջ, որ ինքն է սպանել, տարածել է Միլպետը, Վիտի Հակոբյանը։ Սպանվածի մարմնի փորձակրնությունը, եթե իհարկե դա կոչվում է փորձակրնություն, կարելի է կոչել փորձակրնություն, անարժանահավատ փորձակրնություն է, որովհետև երբ ես գործով նաև մասնակցությունս արդեն առաջի օրերին գնացի եւ վարտենիս, որ մասնակցեմ, ես ժողովրդի բերանից շատ բաներ լսեցի, որ այդ աղջկա մարմնի վրա շատ ավելի լուրջ մարմնական վնասվածքներ են եղել, մինչդեռ մասնակի վնասվածքներ էր արձանագրվել, հատկապես դեմքի շրջանում, որոնք դժողը հիմա փորձում է մեկնաբանել, թե իր աղջիկը բերանի վրա ընկել է եւ վնասվածք է կրել, բայց այդ վնասվածքները բերանի վրա ընկնելու հետևանքով չեն եղել, այդ վնասվածքները ուղղակի նաեւ բուտարարկայի ներգործության արդյունք էին եւ չեն կարող առաջանալ այն մեխանիզմով, ինչ մեխանիզմով որ դժողը փորձում է ներկայացնել հիմա։ Փորձակնությունը չունի որևէ լուսանկար Սյուզաննա Սարգսյանի մարմնի վրայի վնասվածքի կամ հակառակի վերաբերյալ, որևէ լուսանկար չկա։ Փորձակնությունը կատարվել է հենց Վարդենիսում, շատ թեյի պայմաններում, շատ վատ պայմաններում։ Եվ ուղղակիորեն ասեմ, որ ես անգամ ուզում եմ հայտարարել, հիմա դրանից փորձագետը կվիրավորվի թե ոչ, մասնագիտական անձեռնահասության պայմաններում, որովհետև մենք նաև առիթ ունեցանք փորձագետին լսելու, եւ այդ փորձագետի հարցակնությունը ինձ բերեց այդ համոզմունքին, որ փորձագետը բավականին հանգամանքներ թաքցնում է, բավականին բաներ, ասենք նա կուզենար արտահայտվեր, բայց քանի որ այս վարկածով էր գործը քննացել, քննությունը այս վարկածով էր տարվել, հետեւապես ինքը ոչինչ չուզեց ավելացնել իր տված կիսատ-պրատ եզրակացությունից։ Գյուղում, երբ որ այդ խոսակցությունը գնում էր, դե ես ունեի շատ ընկերներ, ասենք գյուղից ամեկ-մեկը մի բան ինչ լսում, ասենք սա ինձ գալի ասում էին, ու այն խոսակցությունը կար, որի փր
աղջկա դիակը լվացողները տեսել են, թե աղջկա բարբնի վրա ինչ հետքեր կա, որ սիգարետի վառված հետքեր կա։ Գյուղում այդ թեման շատ-շատ խոսացվել է, բայց ոչ մի աղջկան լվացող բժիշկ գրավոր ոչ մի բան չի գրել ու ոչ մի տեղ չի ասել։ Մենակ սա գյուղի ժողովրդին ասենք պատմել են, թե լվացինք ինչ տեսանք։ Բժիշկն հաստատեց 1 տարի 4 ամիս հետո։ Վճռաբեկ դատարան ասեց՝ «Վիտյանից թելադրել է», ասելա՝ «Գրի ջերմուկի շշով, նան է խփեց, մահացավ»։ Բայց աղջիկը մահացել է բռունցքների հարվածից, հետո մահացի։ Կենթանի, կիսակենթան բերել գցել էին մազութի մեջ։ Բժիշկն որ տեսավ, ասաց՝ «Էս աղջիկը նորվա գցած է»։ 5 ժամ ժամը մայիսի 30-ին, երբ որ Սյուզանը անհայտացավ, մոտ 10 օր շարունակ նրան փնտրեցին։ Դատաբժիշկը տվել է, որ մահը վրա է հասել մազուտի հոր գցելուց 4 օր առաջ։ Ասենք, իսկ մնացած 6 օրը ուր է եղել այս աղջիկը։ Մնացած 6 օրը շատ լուրջ իրավիճակ է, քիչ որս ասենք Վարդենիսում այդ վարկածը շրջանառվում է, որ աղջկան տարել են, պահել են, բռնաբարել են, խփել են, հետո նոր բերել են, գցել են մազուտի հորը։ Այս ինչ որ ես ասում եմ, անգամայն վարկածները, որոնք շրջանառվում են, սրանց վերաբերյալ անբաստանյալները ցուցմունք են տվել։ Մոտ 1 ամիս անց Նարինեն Նալբանդյանը եւ Բագրատ Նալբանդյանը դիմումներ են հղում յուրաքանչյուրը իր քրեակատարողական հիմնարկից եւ խնդրում են վարույթն իրականացնող մարմնից իրենցից ցուցմունքներ վերցնել։ Նախաքննական մարմինը մերժում է այդ ցուցմունքները, այդպես էլ չեն վերցվում։ 5 հատ անընթեռնելի ձեռագրով քրեական գործը, որը ասենք որպես պաշտպան ծանոթացել եմ 13 օրում կամ 15 օրում, շատ արագ ստորագրել են տալիս եւ գործերը հանձնում են դատարան։ Երևի եզակի գործերից մեկն է, որ քրեակատարողական հիմնարկները արձանագրել են, որ Նայեն Ալբանդյանը Աբովյան քրեակատարողական հիմնարկ մտք է գործել մարմնական վնասվածքներով, որովհետև դրանք այնքան շատ ու լուրջ են եղել, որոնցից մի մասի արձանագրումն արդեն իսկ ինչ որ բան նշանակել է։ Դատաքննություն ասվածը դա մի ահավոր իրավիճակ էր, իրավիճակ, որի մեջ, ասենք, որպես փաստաբան 23 տարվա պատմության մեջ համարյա թե չեմ հայտնվել։ Ուժողի գյուղի բնակիչները գալիս էին, տղամարդիկ հիմնականում խմած էին գալիս, պիվայի շշերը ձեռքներին, փորձում էին հարց տալ, որ գործի հանգամանք բացահայտվեր։ Քո հարցադրումը, եթե դահլիճում նստած ինչ-որ մեկին դուր չէր գալիս, այդ ինչ-որ մեկը դահլիճի վերջից վազելով գալիս էր եւ դեպի քեզ, ասենք, գալիս էր, որ քո վրա հարցակվի, քեզ խփի։ Եթե Քյավառի ոստիկանությունը, ասենք, ինձ այդքան էլ չպաշտպաներ, երևի ես ընդդեղից չէի գա։ Ընդհանրապես չէին թողում դատաքննություն ընթանար։ Նրանք դատաքննություն ուզում էին ընթանար իրենց իսկ առաջ քաշած վարկածով, որ նալբանդյանները պիտի դատապարտվեն, ու իրենց կարծիքը համընկնում էր նույն գործով մասնակցություն ունեցող դատախազների Ֆեդրիկ Բաղդասարյանի եւ Ալբերտ Մարկարյանի կարծիքի հետ, որովհետեւ ասենք դատանի դահլիճում բազմաթիվ անգամ այդ դատական քննությունները աղմուկի վերածվեցին, ընդմիջվեցին, ծեցկրտուքի վերածվեցին, եւ դատախազները ասենք պատողանից դուրս էին նայում, ասենք այդ նույն ժամանակ ծեցում էին, վերարկուս պատրում էին, բայց դատախազները պատողանից դուրս էին նայում, իրենց պետքը չէր, թե ինչ է կատարվում փաստաբանի հետ։ Ընդհանուր ստեղծվել էր տպավորություն, որ այդ նիստը արագ ավարտվի, այս մարդկանց դատենք, իրենք գնան ամեքին են տուն։ Դատարանը հանգեց սխալ եզրահանգման, դատարանը նախ ասենք չձեռնարկեց բոլոր այն անհրաժեշտ պայմանները, որոնք թույլ կտային ինձ կարողանալ մասնակցել այդ դատաքննության վերջնամասում ապացույցների գնահատման ամենալուրջ փուլին։ Ես ճար չեմ ասել ոչ առաջացյալում, ոչ վերաքննիչ դատարանում, իսկ վճռաբեկ դատարանում արձանագրեցին, որ ես նրա պաշտպանը չեմ հանդիսանում, թե ոչ չգիտեմ։ Սպանության մեջ մեղադրեցին քրեական օրենսգրքի 140-ով, 9 տարի ազատազրկման Բագրատ Նալբանդյանին դատապարտեցին, 14 տարվա ազատազրկման դատապարտեցին Նայեն Նալբանդյանին։ Ծնողներից բռնվելուց հետո մենք մնացինք անտեր։ Մեր մայրական տատիկը մեզ պահեց, խնամեց։ Այդ ժամանակ Արևիկ քրոջը չէին դպրոց ընդունում, դպրոցից նրան անեցին։ Երբ որ Դավիթը լավ 7 տարեկան ես դրան առաջի դասարան տարա, ես եմ եղել իմ աղբուր ծնողը, իմ քրոջ ծնողը, չընդունեցին իմ աղբուրը Դավիթ Նալբանդյանին։ Դուք մարդասպանեք, ձեր երեխեն թող չգա այս դպրոց։ Ես նեղված գնացի ուրիշ դպրոց եւ մի դպրոց տեղավորեցի իմ փոքր աղբուրս։ Շատ նեղված ենք ապրել։ Մարդ եմ, ով կարդացել է այդ սպանության վերաբերյալ գործը եւ ով ցավ ապրել այդ աղջկա համար, ասենք 16 տարեկան երեխան ինչ պիտի արած լիներ, որ նրա հետ այդպես վարվեին։ Ուժողները, ասենք, ինչու են ինձ մեղադրում, թե մեր վերքի վրա աղել լցնում, այսպիսի միտք են ասել, թեև ես որևէ մեկի վերքի վրա ինչ-որ բան չեմ ուզում լցնել, որովհետեւ սա այն դեպքը չի կարելի, ասենք,
ինձ մեղադրել մի բանում, ես բավականին, ասենք, փխրուն մարդ եմ իմ ներքին էությամբ եւ չեմ ուզում, որ ինքը ցավ ապրի։ Բայց եթե ասենք ինքը ցավ ապրում միայն նրա համար, որ իր իսկ եւ բաժնի իսկ հորինած վարկածը կարող է փլուզվել, ես էլ ցավ եմ ապրում, որ անմեղ մարդը կարող է 10 տարի նստել։ Դուժողը ցավ է ապրում, երբ շրջանառվում է, ասենք, աղջկան տանելու, պահելու, բռնաբարության, բռնաբարելու եւ հետո նոր, ասենք, մահվան ելքի հասցնելու էս ամեն ինչի համար է ցավ ապրում, բայց սա իմ ու իր ցավ ապրելով չէ։ Մենք գործ ունենք քրեական գործի հետ, մենք գործ ունենք փաստերի հետ, ու այդ փաստերը պիտի կամ հիմնավորվեն, կամ հերկվեն։ Ներկապահին, ասենք, էլի նույն վարքագիծն է դրսևորվում, անցել է 10 տարի, եւ 10 տարի անց նա էլի չի ուզում, ասենք, եվրոպական դատարանի արձանագրածի հետ համակերպվել։ Միջներ եվրոպական դատարանը, ասենք, անբեղություն չի արձանագրել, եվրոպական դատարանը ընդհանեն արձանագրել է, որ արդարացի չի քննությունը կատարվել, եւ պատահական չէ, որ եվրոպական դատարանը, ասենք, անարդյունավետ դատաքննության պատճառներից մեկը նաեւ դրանով է պատճառաբանում, որ արդյունավետ պաշտպանության իրավունքը խախտվել է անձանց, եւ իմ կողմից այս փաստարկված նյութերը այնքան բավարար են եղել, որ եվրոպական դատարանը այդ դա արձանագրել է որպես իրողություն։ Եվրոպական դատարանը ճանաչել է, որ անարդյունավետ դատաքննություն է իրականացվել, որ դատաքննությունը արդարացի չի եղել, չի պահպանվել արդարացի դատաքննության սկզբունքները, հավաստի չեն այն ապացույցները, որոնք գնահատության են արժանացել, չփարատված է գնահատել մահվան հանգամանքները Սյուզաննա Սարգսյանի, ուզում եմ ասել, անգամ անդրադարձել է այդ հանգամանքին, եւ որի արդյունքում, ասենք, նաև հետագայում առաջացավ խնդիրներ վերաքննիչ դատարանում, վերաքննիչ դատարանը նույն կերպ վարվեց իմ հետ։ Բոլորը գալի էս կարոջան աչքդ լույս խոսքով, ու մենք գիտեինք, որ դուք չեիք, մենք բոլորս համոզված էինք, շատ շատերը չեն հավատացել, որ մենք իմ ծնողները նման բան կարան անեն, չնայած որ ծնողներս մեղավոր չէին։ Մամաս 1,500,000-ը աշխատեց եւ վերադարձեց Սյուզանայի հորը Աղաբեկ Սարգսյանի, իրանք որ դժվել էին այդքան գումար։ Արտաշիրի մամասին խոսք չի կարող լինել, որովհետեւ հենց X եմ միջնորդել, որպեսզի կրկնակի դատաբժշկական փորձակնություն նշանակվի եւ արտաշիրի ման եղանակով կատարվի։ Դուք չեք պատկերացնում, ինչ կատարվեց, ասենք, միայն այդ միտքը, հենց միայն միտքը սարսափեցրեց այդ մարդուն։ Իրենք ընդունել են այս ճշմարտությունը, ինչ որ ոստիկանություն իրենց մատուցել է, եւ ինչ որ դատարան իրենց մատուցել է։ Այդ ճշմարտությունը ինձ թվում է իրենց համատեղ ճշմարտությունն է։ Այ ուրիշ խնդիր է, թե իրենք ինչպես կբացատրեն, թե ինչով է իրենց միավորում այս ճշմարտությունը։ Ինչն է իրանց դրդում, որպեսզի այս պահվածքը դրսևորեն։ Իմ ցանկությունը ամենաշատն այն է, որ Սյուզանայի սպանողների մեղավորին գտնեն ու պատժեն, որպեսզի նրա համար, որ մեր խիղճը ավելի մաքուր լինի, որ բոլորը իրոքից համոզված լինեն, որ այդ սպանությունը մենք չենք գործել։ Վիտյա Հակոբյանին, դատախազը Ֆեդիկ Բաղդասարյանը մահացավ, Մելիքյան Կարենը, Մարկարյանին, նրանց էլ պետքա դատեն։ Նրա համար, որ այս գործը անմեղտեղ սարքեցին իմ ծնողների գլխին, ու մեզ արեցին գյուղով մեկ խայտառակ, իրեք երեխա եթում թողելու համար, բա սուտ տեղը մարդ դատելու համար, հաշմանդամ օրս մորս ծեծել ջարդելու համար, որ մինչև հիմա ես լավ մանկություն չունեմ դրա համար, որն ասեմ, շատ բաներ կա։ Հուլիսի 6-ին կլինի 11 տարի։ Նստար եմ այս գաղութում ու փնտրում ենք իրական մարդասպաներում, թե ինչի չի բացում կծիկը, դա էլ չգիտեմ։ Դրան պետք է արժանանան այն դժոխային բաժնին։ Ես 11 տարի լացելով եսյանյան փողոք եմ ցեմ Վարդենիսում, մեռա վախճի կորելով, ոչ մեկ շանտեր չտնա, չեմ գիտե ում դիմեմ։ 2015 թվականի մարտի 31-ին Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը վճիռ կայացրեց ընդդեմ Հայաստանի Հանրապետության։ Ըստ այդմ մեր պետությունը, որպես բալոյական վնասի փոխհատուցում, պետք է 62,000 եվրո վճարի Նալբանդյանների ընտանիքին։